Փետրվարի 8-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում հաղորդում ստացվեց, որ անհայտ անձինք տեխնիկական միջոցների կիրառմամբ մտել են Արմավիրի մարզի Արևշատ գյուղի մանկապարտեզ և այնտեղից հափշտակել ջերուցման երկու կաթսա և մարտկոցներ։ Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները արագ բացահայտեցին հանցագործությունը։ Ըստ նրանց տվյալների գողությունն արել էին 29 և 39 տարեկան երկու տղամարդ, երկուսն էլ մայրաքաղաքի բնակիչ։ Հաղորդումից 1 օր անց Էջմիածնի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ փողոցում ոստիկանները հայտնաբերեցին, ձերբակալեցին և վաղարշապատի բաժին տեղափոխեցին 29-ամյա երիտասարդին։ Նա ներկայացվել է տարածքային քնչական մարմնին, գողոնը մասամբ հայտնաբերվել է, դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։